իմ համով հոտով հետևորդներ, այսօր Հիսուս Քրիստոսի հրաշապար հարության տոնն է։ Այդ առիթով շնորհավորում եմ բոլոր հետևորդներին։ Ցանկանում եմ ձեզ այն ամենը, ինչ եք ցանկանակ ինքներդ ձեզ և ձեր հարազատներին։ Սուրբ Զատիկը իրոք որ գարնան տոն է, ուրախության տոն է։ Եվ ուրեմն բարեկամներս, մաղթում եմ, որ դուք միշտ լինեք ուրախ, ձեր սրտերում միշտ լինի գարուն, ունենաք այնքան առողջություն և ուժ, որ հաղթահարեք բոլոր կյանքի դժվարությունները։ Քրիստոս հայրավի մերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։